Այսօր կփորձարկենք մարմելադիչի կոնֆետները Նարեկի հետ։ Առաջինը կսկսենք քաղցր միքսից։ Ես ատեմ քեզ։ Բացում ենք։ Ճոն շատ է տեղ Նարեկ։ Հայ։ Հիմա լցնենք ալմանի մեջ, որ տեսնենք ինչեր կա։ Սկսենք, ո՞րն ես դու ուզում առաջինը փորձես։ Ես այս եմ ուզում։ Ես ակուլան։ Շատ բարի։ Համով։ Այս էլ է համով, հələ ճռճռում ես։ Եկեք փորձենք այս կապույտը։ Էլ ինչ հետաքրքիր կա։ Սունկ։ Սունկ ա, ճիշտ է։ Այս էլ կծի։ Քաղցր միքսը իրականում ինձ շատ դուր եկավ, կարելի է գնահատել 10-ից 10։ 10-ից 10 լիմոն։ 10-ից 10 լիմոն կամ։ Հաջորդը կփորձարկենք թթու միքսը։ Դու սիրում ես թթունար։ Ես այս եմ ուզում, փորձեմ առաջինը։ Ես էլ էսի։ Ես կոլան եմ ուզում։ Ես էլ։ Շատ թթու է։ Բայց էսի ավելի համով է, չէ՞։ Քան քաղցրները։ Կարելի է քո վրա էլ լիմոնի աղ լցնել, կդառնաս թթու մարմելադ։ Մի շնչի։ Այս երկու տուփ մարմելադների համար ես վճարել էի 3500 դրամ։ Ինձ թվում է չարժի։ Որովհետև 3500 դրամը շատ է, Նարեկ ջան, երկու տուփ մարմելադ կայի համար։ Ձեզ էլ շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք։ Հետևեք ինձ, որ չկորցնեք, մեկ էլ կոմենտներում կարող եք գրել, թե հաջորդ անգամ ինչ փորձարկենք։